content. Մի շարք հատվածներում շարունակվում են ներթափանցման փորձերը, բայց կասեցվում են։ Ընդհանրապես որոշ հատվածներում նաև ստեղծվել է, գիտեք, կրիտիկական համաճարակային իրավիճակ, որովհետև այնքան ադրբեջանական, ուրեմն թուրքական ահաբեկիչների այնքան դիակներ կան, որ այսքան օրվա ընթացքում բնական է, որ նրանք արդեն սկսում են, գիտեք, այլ գործընթացներ են սկսում և սանիտարական լուրջ խնդիր կա։ Հետևաբար այս սա էլ է լուրջ, այսպես, խնդիրներից մեկը, բայց որոշ հատվածներում իհարկե ամենակարևոր այն է, որպեսզի մենք զոհեր չտանք, և այդ զինադադարը հիմնականում ուղղված է, մենք կարևորում ենք հենց այս տեսակետից։ Զինադադարը ինքը անժամկետ է, թեպետ ադրբեջանի որոշ պաշտոնյաներ հայտարում են, որ սա միայն ինչ-որ մի քանի օրով է, և այլ այդպիսի բան չկա, այսինքն եթե նրանք հայտարում են, որ մի քանի օրով է, հետևաբար նրանք նպատակ ունեն մի քանի օրից նորից դիմեն ինչ-որ ագրեսիվ գործողությունների, բայց այդ զինադադարը անժամկետ է, հետևաբար որոշ հատվածներում, հատկապես հարավային հատվածում մենք ունենք բավականին, այսպես, դերևս թեժ որոշ հատվածներում մարտեր, բայց ասեմ, կրկնեմ, որ պաշտպանության բանակը հաջողությամբ հետ է շփորտում, ինչպես նաև մեր կամավորականները բոլոր այդ ոտնձգությունները։ Այս պահի դրությամբ կրկնում եմ, մենք բարձր ենք գնահատում միջազգային հանրության դիրքորոշումը, ջանքերը, առաջին հերթին մեր եղբայրական Ռուսաստանի, բայց ընդհանուր առմամբ միջազգային հանրության ջանքերը, իմ խորին համոզմամբ, եթե լինեին ավելի կոշտ ժամանակին, միգուցե մենք չէինք ունենա այս իրավիճակ, որովհետև կան կազմակերպություններ, որոնք պարտավոր էին ավելի, այսպես, օպերատիվ և ավելի կոշտ արձագանքել ավելի կոշտ և օպերատիվ ձևով, որպեսի նման պատերազմը, իսկ սա նաև մարդասիրական ճգնաժամ է, քանի որ զոհեր կան երկու կողմից, կարծում եմ, որ եթե նրանց միջամտությունը լիներ իսկապես ավելի տեղին և ավելի դյուրին, միգուցե մենք ունենայինք այլ իրավիճակ, բայց սա ևս մեկ անգամ ցույց է տալիս մեկ բան, շատ ակնհայտ ձևով, որ այո, մենք պետք է շարունակենք մեր համագործակցությունը տարբեր միջազգային կազմակերպությունների և կառույցների հետ, բայց ամենակարևոր գրավականը խաղաղության և մեր անվտանգության, դա ճիշտ, նաև ճիշտ աշխարհակահաղաղակականությունն է, եղբայրական երկրների հետ հարաբերությունների նոր որակի հասցնել։ Այս սա կլինի ամենակարևոր գրավականը և մեր անվտանգության, և տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանման ուղղությամբ։ Կարծում եմ, մենք պարտավոր ենք սրանից հետո համապատասխան հետևություններ անել բոլոր մակարդակներով։